Բարև ջոդ, այն օրը դրուսները ասմին, օգոստոսի վերջին, ալիևնո, Նիկոլը, բոզի տղա Նիկոլը, կգան Մոսկվա, որ զրեցեն իրար է, ինչի համար են է տենց ասում, որ էթանեն է մեղրի ճամպեն, ագարակ մեղրի ճամպեն ու իմա ռուսները պանեն դրե, սալդատ են դրե, այդ ճամպեն, Լաչինի նոր ճամփի, լաչինի միջանց չեմ ամինչա հիմա էլ հիմա։ Այդ ճամփի է թախ խփեն, այսինքն փոխեն, exchange անեն։ Ասեն այս ճամփեն ձեզ, այս ճամփեն մեզ։ Այդ մեկ։ Իրանցիկել Նիկոլին ասերեն, աղա չանես սենց բանա, կբռնենք կնկատ գտնենք դոշիտ ֆլան բիսակ կանենք իրան։ Իրանք էլ մատ ղափանում այդ բանեն դրե կոնսուլ են դրե, այդ կոնսուլ էլերա մասնակետա Yemeni'ից, այդ մասնակցությունը Yemen-ում license արա եկել Երևան, Կանադայի։ Աղա, ես էլ եկել եկա չեկած Սումարլու պայթա։ Հիմա Նիկոլենք, ասում են, չէ, ես Սումարլուն չի պայթե, Ֆիոնա լոբի էր կերե, ուժը տռեր էր, տենց այլ է։ Ով ասում է դի Այինը, անտեր իրավիճակների նախարարությունը, լավ են եկ երեխա, ապակա, կա, ապակա, բարև ձեզ։